Բորիս Ջոնսոնը Մեծ Բրիտանիայում քաղաքական ճգնաժամի ֆոնին հայտարարել է հրաժարականի մասին։ Նա նաև որոշել է լքել պահպանողական կուսակցության առաջնորդի պաշտոնը։ Շատ տխուր է, թողնում եմ աշխարհի լավագույն աշխատանքը, ասել է Ջոնսոնը։ Նրա խոսքով պահպանողական կուսակցության նոր առաջնորդի եւ Բրիտանիայի վարչապետի ընտրության կարգը կորոշվի հաջորդ շաբաթ, մինչ այդ Ջոնսոնը կկատարի վարչապետի լիազորությունները։ Նա նաեւ խոստացել է, որ բրիտանական կառավարությունն իր հրաժարականից հետո էլ կշարունակի աջակցել Ուկրաինային։ Ռուսաստանի եւ Չինաստանի արտաքին գործերի նախարարներ Սերգեյ Լավրովը եւ Վանգին Բալիում մեծ 22-րդ գործնախարարների հանդիպման շրջանակում քննարկել են Ուկրաինայում իրավիճակը, հայտնում են Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունից։ Կողմերն անդրադարձել են Ռուսաստանի զինված ուժերի հատուկ ռազմական գործողության հիմնական խնդիրներին, Ուկրաինայի ապառազմականացմանն ու ապազգայնականացմանը։ Գնահատել են Կիևի շուրջ զարգացումների համատեքստում արևմտյան երկրների գործողությունները, ասված է հայտարարության մեջ։ Սերգեյ Լավրովը եւ Վանգին նաեւ անթույլատրելի են որակել Արևմուտքի միակողմանի պատժամիջոցները։ Մոսկվան եւ Պեկինը կխորացնեն եւ կընդլայնեն գործընկերության շրջանակը, նշել է ռուս դիվանագետը։ Լավրովը նաեւ հանդիպել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի հետ։ Նախարարները քննարկել են տարածաշրջանային մի շարք հարցեր, Մոսկվայի եւ Անկարայի գործակցությունը Սև ծովում, ինչպես նաեւ պայմանավորվել համակարգել ջանքերը Ուկրաինայում խաղաղ բնակիչների անվտանգությունն ապահովելու հարցում։ Կիևում Թուրքիայի դեսպանը կանչվել է Ուկրաինայի արտաքին գործերի նախարարություն, պատճառը Ռուսաստանի դրոշով Ժիբեկ Ժոլին ավի հետ կապված իրավիճակն է։ Կիևը պահանջել է Անկարայից կալանել Բեռնատար նավը եւ մեղադրել ռուսական կողմին Ուկրաինայից գողացված հացահատիկ տեղափոխելու համար։ Անտեսելով Ուկրաինական կողմի պահանջը, թուրքական կողմը հուլիսի 6-ին ազատ է արձակել նավը։ Կիևը խորապես հիասթափված է, դիմել են Անկարային հետաքննություն անցկացնելու եւ Ուկրաինայի պատկան մարմիններին սպառիչ պարզաբանումներ տրամադրելու խնդրանքով։ Հուսով ենք նմանատիպ դեպքերն ապագայում կ ախվեն, ասված է երաժշտության հաղորդագրության մեջ։ Վիլնյուսը չի համաձայնի Լիտվայի տարածքով Ռուսաստանից Կալինինգրադ բեռնափոխադրումների համար կանաչ միջանցքի ստեղծմանը, հայտարարել է Բալթյան Հանրապետության նախագահի խորհրդականը։ Անհրաժեշտ է ոչ միայն արգելել պատժամիջոցների տակ հայտնված ապրանքների տարածումը, այլև դրանց վրա վերահսկողություն սահմանել, նշել է Աստազգայց Գիրիտեն։ Նրա խոսքով Վիլնյուսն ուղղակի կատարում է Եվրոպայի առաջնորդների որոշումները եւ չի ցանկանում խախտել հակառուսական պատժամիջոցները։ Սա ոչ թե Լիտվայի եւ Կալինինգրադի, այլ Եվրամիության ու Ռուսաստանի խնդիրն է, համոզմունք է հայտնել Պաշտոնյան։ Ավելի վաղ Կալինինգրադի նահանգապետ Անտոն Ալիխանովն առաջարկել էր ի պատասխան Լիտվայի գործողությունների ամբողջությամբ արգելել Բալթյան երկրների տարածքով օտարերկրյա ապրանքների արտահանումն ու ներմուծումը Ռուսաստան։ Ենթադրաբար թիրախում կհայտնվեն նաև Ասիայից Բալթյան նավահանգիստներ ուղևորվող բեռները։ Ալիխանովն ընդգծել է, որ նման որոշման դեպքում Ռուսաստանը նույնպես կարող է տուժել։ Նման սցենար հնարավոր է, եթե ավելի արդյունավետ տարբերակներ չհայտնվեն, նշել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը տրանսպորտային տարածքի ներուժի զարգացման հարցով խորհրդակցություն է անցկացրել ազգային նավթագազային ընկերությանը, հանձնարարելով դիվերսիֆիկացնել նավթի մատակարարումը, նշված է երկրի ղեկավարի պաշտոնական կայքում։ Տարածքի ներուժի մեծացման հարցում նա անդգծել է տրանսկասպյան միջազգային տրանսպորտային երթուղու կարևորությունը, այն սկսվում է Չինաստանից, անցնում Ղազախստանով և Կասպից ծովի ջրային տարածքով, ապա Ադրբեջանով հասնում Վրաստան և Թուրքիա։ Այնտեղից մատակարարումը կարող է շարունակվել դեպի Եվրոպայի երկրներ։ Տոկաևը առաջնահերթ է համարել նավթի մատակարարման դիվերսիֆիկացումը, նա Ղազախստանի ազգային նավթային ընկերությանը հանձնարարել է մշակել օպտիմալ տարբերակներ, այդ թվում Թենգիզի նախագծի ներդրողներին ներգրավելու հնարավորությամբ։ Տոկաևը հանձնարարել է նաև ավելացնել դեպի Չինաստան նավթամուղերի հզորությունը։ Դիանա Գասպարյան, Լուրեր։